Բարի երեկո, հարգելի ռուստադիտող, եթերում պրեսինգ հաղորդաշարի հերթական թողարկումն է այսօր իմ հյուրը, ԱԺՄ կուսակցության նախագահ, վերնատուն հասարակական քաղաքական կազմակերպության նախագահ Վազգեն Մանուկյանն է։ Բարի երեկո, պարոն Մանուկյան, շատ շնորհակալ եմ ժամանակ հատկացնելու համար։ Պարոն Մանուկյան, ես ուզում եմ նախ խոսենք 90-ականների հետ զուգահեռ անցկացնենք ներկայի հետ հեղափոխական վիճակի մասին եւ դուք պատմեք, այսպես ասած, ինչ է տեղի ունենում այս պահին, ինչպես կներկայացնեք երկրի վիճակը, ինչ է տեղի ունենում, ինչ գործընթացներ են։ 90-ականների հետ համեմատելը բավականին դժվար է, չնայած ընդհանուր կետեր կան, որտեվ 90-ական թվականներին կատարված իսկապես զարմանալի մի երևույթ էր։ Հայաստանը ստանում էր անկախություն, այսինքն հսկայական մի հատ փոփոխություն էր կատարվում Հայաստանի կյանքում։ Հայաստանը մի կուսակցական համակարգից անցնում էր դեմոկրատական համակարգի։ Հայաստանը պետական ունեցվածքից անցնում էր արդեն պլանային տնտեսությունից անցնում էր շուկայական մեխանիզմների։ Հայաստանի առջև դրված էր պատերազմի հարցը կապված Ղարաբաղի հարցի հետ, այսինքն շատ ավելի բարդ վիճակ էր։ Այս անգամ միակ խնդիրը, որը դրված էր, դա պայքար կոռուպցիայի դեմ, ուրիշ խնդիր չկար դրված, նոր գաղափարներ, նոր բաներ չկային դրված, բայց հեղափոխական իրավիճակը միշտ իր նմանություն ունենում է։ Նմանությունները հեղափոխական իրավիճակների այնն է, որ հեղափոխությամբ եկած հեղափոխական ձևերով ավելի շուտ եկած իշխանությունը միշտ աշխատում է ամեն ինչ իր ձեռը վերցնել, մեկ, երկրորդը ինքը իրեն զգում է որպես առաքելություն, մեսիա, որ ինքը պետք է փրկի ժողովրդին եւ այլն եւ այլն, բայց մենք վաղուց այդ վիճակից արդեն անցել ենք, կամաց-կամաց մեր երկիրը դարել է բավականին ժողովրդավարական, մենք այս 25-30 տարիների ընթացքում բավականին աճ ենք ունեցել հասարակական կյանքի եւ հիմա նորից այդ նույն բացական երևույթների կրկնողությունը ուղղակի անիմաստ է, բայց մենք տեսնում ենք դա։ Իսկ հիմա երկիրը նկարագրել, այսինքն ներկա վիճակը ես մի երկու բառով չեմ կարողանա նկարագրել, ես կարող եմ ասել ինձ ամենաշատը ինչին է անհանգստացնում։ Հա, տեղի ունենում սահմանադրական փոփոխություն, որի մասին կարող ենք խոսել, անորոշություն եւ իմ կարծիքով մեծ սխալներով գնում է Ղարաբաղի հարցի լուծման հարցը, վտանգված է մեր անվտանգության հարցը եւ այլն։ Տնտեսությունում առայժմ իներցիայով մենք գնում ենք առաջ, բայց նոր գաղափարներ, նոր սկզբունքներ, բացի կոռուպցիայից ազատվելու, այն էլ վայ են ազատվելուն, ես չեմ տեսնում։ Բայց նորից ամենամտահոգիչը գիտեք ինչն է, որ վերջերս երկրի ղեկավարը, այսինքն Նիկոլ Փաշինյանը, անընդհատ խոսում է ժողովրդի անունից։ Երբ որ դա եղել է ժամանակին տարբեր պետություններում, երբ որ մեկը ասում է ժողովուրդը, ես ներկայացում եմ ժողովրդին, դա նշանակում է ժողովրդում չկան շերտեր, չկան տարբեր քաղաքական տեսակետներ, այլ կա ոչխարի նման մի հատ ժողովուրդ եւ մի հատ հովի, որ այդ ժողովրդին առաջ է տանում։ Դա ամենավտանգավոր ճանապարհն է, որը միշտ վերում է բռնապետությունների եւ վերում է մեծ դժբախտությունների այդ ժողովուրդին։ Այսինքն խոսքը չէ, ասում են բոլոր պատմության ընթացքում ամենածանր հանցագործությունները կատարվել են հանուն ժողովրդի, ժողովրդի համար, ժողովրդի միջոցով այս լոզունգների տակ։ Ես չեմ կարծում, որ հիմա Հայաստանին պետք է Կադաֆի, Սադամ Խուսեյնի պես ինչ-որ առաջնորդ, եւ մենք բավականին զարգացած ժողովուրդ ենք, ազգ ենք, հազարամյակների կյանք ենք ապրել, ու այդ ամեն ինչը տեսել ենք, ես ծիծաղել եմ համարում այդ ճանապարհով գնալը, չնայած ժողովրդի մի հատ փոքր հատված դա չի հասկանում, եւ բայց ցանկացած ժողովրդի մեջ էլ տենց մի հատ հատված կա ֆանատների, ոչ գրագետ մարդկանց բանկը, բայց լուրջ մարդիկ պետք է հասկանան, որ անկախ նրանից երկրի ղեկավարը ինչն է ճիշտ անում, ինչն է սխալանում, բայց դառնալ ժողովուրդ ոչ թե շերտավորված տարբեր ներքին հակասություններով, տարբեր շատ բարդ մեխանիզմներ են հիմա պետությունն է, այդ բարդ մեխանիզմը դարձնել ուղղակի մի շերտանոց ժողովուրդը, դրանից ավելի վտանգավոր բան չկա։ Պարոն Մանուկյան, դրանից հետո միանգամից ինչն է առաջանում, ժողովրդի թշնամի, չէ՞, հրճակվում ես եմ ժողովուրդը, ուրեմն եթե ով որ ինձ դեմ անա, ժողովրդի թշնամի է, ուրեմն կարելի է սենց անել, օրենքները պետք է փոխել այնպես, որ ես ինչ ուզեմ կարողանամ անել, դա էլ մը կատարվում է, ես պետությունն եմ, ես օրենքից վեր եմ, ես ինչ ուզեմ կարող եմ անել, դա հիմա մնացել է երևի աֆրիկյան ամենահետամնաց ցեղային
կազմավորում ունեցող պետություններում, այդպիսի բան հիմա աշխարհում գոյություն չունի։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչի մասին չգիտի, ինչու է հիմա ինքը իրեն այդպես դրսևորում։ Շատ հավանական է չգիտի, շատ հավանական է դա իր բնավորությունն է, բայց ինքը չի կարևորը։ Կարևորը հասարակությունն է։ Հասարակությունը դրան դիմադրում է, հասարակությունը հասկանում է, թե ոչ։ Այդպիսի մարդիկ, որոնք ուզենան ամբողջ իշխանությունը ձեռը վերցնեն, ասեն մենք ժողովրդի անունից խոսում, լիքն են հայերի մեջ։ Փողոց դուրս եկեք 10 հոգուց մեկին, եթե նշանակեք երկրի ղեկավար, այդ ձևի կլինի։ Խոսքը այդ անհատի հարցը չի։ Խոսքը հասարակությունը ինչ կամով է պատրաստ դիմադրելու, որ այդպիսի երևույթների մեջ չընկնի։ Այդպիսի վիճակների մեջ չընկնի։ Պարոն Մանուկյան, այնինչ այսօր կատարվում է, վկայությունն է ուժեղ իշխանության, թե թույլ ընդդիմության։ Ոչ նայա մի բան, ոչ նայա մի բան, անկեղծ ասած, ուժեղ իշխանություն ասելով մենք ինչ ենք հասկանում։ Իշխանությունը, նայեք, մենք ստացանք պետությունը կոմունիստներից, հետո անկախ դարձավ եւ այլն եւ այլն։ Ես առաջի վարչապետն էի եւ երբ որ վարչապետ դարձա, զարմանքով տեսա, թե ինչքան բարդ մեքենա է կառուցված։ Եվ այդ մեքենան ոնց ինքն իրան էլ է աշխատում։ Եվ եթե դու մի հատ գազի ես սեղմում կամ մի հատ լծակ քաշում ես, ինչ զգայուն մեքենան արձագանք է տալիս դրան։ Դրանից հետո այդ մեքենան շատ է բարդացել, ավելացել է բանակը, ավելացել է համակարգ, բանկային համակարգ, հազար ու մի բան ավելացել։ Այսինքն դու որ նստում ես այդ մեքենայի մեջ, քեզ թվում է, որ դու շատ հզոր ես, որտեվ դու տանկի մեջ ես նստել։ Հիմա Նիկոլը իր սովորական մարդու կերպարով նստել է տանկի մեջ, այդ տանկը, որ ղռռռալ են գնում, ա իրան թվում է, որ ինքն է գնում։ Եվ մարդկանց էլ թվում է, ասում են, ինչ հզոր է։ Հզորը մարդը չի, հզորը այն պետական մեքենան է, որը արդեն կառուցված է, ունի որոշ թերություններ, այդ թերությունները կամաց-կամաց շտկելով պետք է գնալ առաջ։ Պետությունը տեսակետից չեմ կարծում, որ ուժեղ է, նամանամանդ որ ոչ մի գաղափար չի տալիս։ Մի գաղափարը դա կոռուպցիայի դեմ պայքարն է, բայց ես շատ ու շատ դրվակներ կարամ ցույց տամ, որ կոռուպցիայի ձևերն են փոխվում եւ լուրջ պայքար կոռուպցիայի դեմ չկա, չնայած որոշ տեղերում նվազում կա կոռուպցիայի, որոշ տեղերում միգուցե աճ։ Հիմա չեմ ուզում կոռուպցիային անդրադառնամ, դա ցանկացած պետության հիվանդություն է, հարյուրամյակների ընթացքում վերցում ես կոնֆուցի կարդում ես, ինչ խորհուրդներ էր ինքը տալիս, որպեսզի կոռուպցիա չլինի։ Եվ այլն, եւ այլն։ Բազմաթիվ օրինակներ են ասում, եթե ժամանակին ասվում էր այս-այս ծրագրերը, այս-այս օլիգարխներն են ֆինանսավորում, հա, այլ ճանապարներով չի երևում վերային այսպես ճանապարներով, հիմա փոխանցում են Աննա Հակոբյանի հիմնադրամին։ Կոռուպցիա է, թե ոչ, նույնիսկ Transparency International-ի տնօրենը ներկայացիչ է այստեղ ասած, այստեղ ավարում ասել է, որ այո, կոռուպցիոն երևույթ կա։ Կա, փոխվել են ձևերը ի վերջո, բայց կա այդ երևույթը, հասարակությունը տեսնում է, հասարակությունը տեսնում է փոփոխությունները այս իշխանությունների, որը հայտարարում էր, որ 3 միլիոն վարչապետ կա երկրում, եւ հանկարծ տեսնում է, որ այդ վարչապետը չի ընդունում, դռները փակել է։ Այդ փոփոխությունները տեսնում է։ Գիտեք ինչ, ասած, իհարկե կոռուպցիա կա, կոռուպցիայի ձևերը փոխվում են, բայց պետության այս շարունակությունը ավելացնելու է կոռուպցիան, ուղղակի կոռուպցիան դառնալու է կենտրոնացված։ Այսպիսի պետությունները, որ լինում է ժողովուրդ եւ հայր, առաջնորդ, ցեղի առաջնորդ, ոչ, այդ տիպի պետություններում ցածր տեղերում կամաց-կամաց վերացնում են բանը, կոռուպցիան, ամբողջը կուտակվում է ամենավերևում։ Դա սովորական ճանապարհ է։ Պոպուլիստ առաջնորդների մասին են ասում, որ փորձում են նրանք իրենց միջև ժողովրդի եւ իրենց միջև ինստիտուտները ջարդել, որպիսի որևէ ինստիտուտ չլինի չդիմակայի։ Գիտեք ինչ, որովհետեւ կոռուպցիայի դեմ բոլոր պետությունները պայքարում են, պետք է պայքարել, կոռուպցիայի աստիճանը մեր մոտ մեծ է եղել, այդ կոռուպցիայի աստիճանը պետք է նվազացնել, ձգտել զրոյի, հասկանալ, որ զրո եթե չդառնալ, գոնե ինչ կամ հնարավոր է քիչ դառնալ, փոքր դառնալ, բայց ոչ թե այն, ինչ որ նրանց չէ կարելի, հիմա կարելի։ Եվ դրա համար նոր բաներ չեն հնարում, Սադիկյան։ Կա համաշխարհային փորձ, որը գրանցվել է, ՄԱԿ-ը ունի համապատասխան փաստաթուղթ, Հայաստանը այդ փաստաթուղթը ստորագրել է, որտեղ աշխարհի փորձից ելնելով ինքը ասում է, ինչ օրենքներ է պետք ընդունել, որպեսզի կոռուպցիան նվազի, տեղը կոռուպցիայի քիչ լինի։ Այդ ուղղությամբ մենք չենք գնում։ Մարդկանց նստացնելը, ով որ կոռուպցիոներ է եւ ճիշտ է նստացնում, օգտակար է կոռուպցիայի դեմ պայքարելու, բայց դա դեռ կոռուպցիայի դեմ պայքար չի։
Նանավանդ որ մեր մոտ հիմնականում դա քաղաքական տեսակետից է արվում։ Նայեք, օրինակ հիմա այս սահմանադրական փոփոխությունները բաներով, չէ՞, օրինակ շատ վտանգավոր օրենքների նախագիծներ են քննարկում, այդ որ կարող են գույքը ձեռիցդ վերցնել առանց դատարանի։ Պատկերացրեք, որ այդպիսի օրենք անցավ։ Ուհ։ Եվ ասում ասեմ, եթե սահմանադրական դատարանը քեզոքացնեն, սահմանադրական դատարանը քեզոքացնեն, կամ փոխելով իրանց մարդկանց նշանակելով, կամ մի կողմ թողնելով, հաշվի չառնելով սահմանադրական դատարանի կարծիքը, այդ օրենքը եթե մտցնեն, դա փաստորեն նշանակում է իշխանությունը կունենա մահակ ամեն մեկի գլխի վրա։ Ամեն քաղաքացու, ցանկացած քաղաքացի հարվածի տակ է։ Դա նշանակում է իշխանությունը, ով որ հիմա ունի իշխանություն, մինչև իր կյանքի վերջը կունենա իշխանություն։ Կարող է գալ ասել սակո գույքը։ Ինքը կարող է չասին ունի, բայց դու գիտես, որ ինքը կարող է ասել, ու դրա համար դու ձեն չես անի։ Քո ինքնուրույնությունը էապես նվազում է։ Բանկային գաղտնիքի մասին օրենք։ Բանկային գաղտնիքի օրենքներ, դրանք բոլորը ոչ թե կոռուպցիայի դեմ պայքարելու համար են։ Դրանք բոլորը ճիպոտներ են իշխանություն պահելու։ Ես մի բան կարող եմ ասել։ Իշխանություն պահելու համար։ Ներկա իշխան, ցանկացած իշխանություն ուզում է երկար մնա իշխանության։ Դա տենց։ Նո, ցանկացած ասեմ, նո, որոշ բացառություններ կարելի է նշել։ Կարամ Սուլայի օրինակը բերեմ իմ Ռոմից կամ մեկ ուրիշի օրինակը։ Բայց այս իշխանությունը կյանքում չի համաձայնվի դուրս գալուց։ Ամեն ինչ, ինչ որ ամեն ինչ, ինչ որ արվում է, նայեք, մարդիկ գալիս են իշխանության, իրանք իրանց նախորդ կյանքում ունենում են կամ երազանքներ, կամ որոշակի սկզբունքներ, եւ իրենց նախորդ կյանքից կարելի հասկանալ այդ մարդը ինչ ձգտումներ ունի, ազգային ինչ երազանք ունի, պետական կառուցվածքի ինչ երազանք ունի։ Ես որ նայում եմ Նիկոլ Փաշինյանի թերթը նախկին տարիների, մենակ մի բան եմ տեսնում, թույնավորում, որ ինչ որ մարդիկ ունեն իշխանություն եւ փող, եւ մենք չունենք։ Այ կոպիտ եմ ասում, բայց այդ գաղափարից դուրս, եթե Ղարաբաղի մասին ենք խոսում, անընդունելի գաղափարներ են ասվել, բոլոր են գաղափարները, որոնք ասվել են միջև իշխանություն գալը։ Իշխանություն գալուց հետո ենք անա իրարա մերժեն, որ դժվարանում եմ գնահատել։ Համամարտկայինը դա պետության կառուցումն է, ժամանակակից պետության կառուցումը, այն ինչ որ հիմա արվում է Հայաստանում, այս սահմանադրական փոփոխություններ բաները, դա նշանակում է դեպի ժամանակակից պետություն գնացող պետությունը կազմալուծել, դարձնել ոչ ժամանակակից, հետամնաց մի հատ աֆրիկյան պետություն։ Ես դա եմ տեսնում մեջ։ Նա պետության բաժանումը հասած եմ ասում, բայց դա է։ Ու ինձ գիտեք ինչն է զարմացնում, օրինակ Նիկոլ Փաշինյանի հետ ազգային ժողով մտան տասնյակ երիտասարդներ, 60 թե 80 հոգի մարդ մտան, որոնցից մեծ ճնշող մեծամասնությունը քաղաքականության մեջ չեր եղել, դա իերկե վատ է, ազդում է, բայց կրթված երիտասարդներ են, եւ իրենց քաղաքականությունը կամաց-կամաց դուր է գալիս, իրանցից մի քանի տասնյակը կմնան քաղաքականության մեջ, անկախ նրանից Նիկոլի հետագա ճակատագրից դուրս կմնան Նիկոլը, ինչ կլինի, այսինքն իրան ճակատագիրը նա չի, որ 100%-ով կապված է Նիկոլ Փաշինյանի ճակատագրիկը, այդ մարդիկ ինչու են համաձայնվում մասնակցել մի գործառույթի մեջ, որը հետո ստվերակցելու իրանց ապագա կարիերայի վրա քաղաքական գործիչի։ Այսինքն ինչ են ուզում հիմքված կեղտոտվեն, օրինակ այդ սահմանադրության փոփոխության, դե խոսենք դրա մասին, ինչու են ուզում մտնեն այդ գործի մեջ։ Ոնց են կարծում, որ ստիպում է կամ հրահանգ է իջեցվում, որովհետև ես եմ ձեզ մանդատ տվել, դուք առանց ինձ ով եք մանդատ տվել, դա նշանակություն չունի։ Օրինակ հիմա Իսրայելի վարչապետը 3 հատ քրեական գործ կա վրեն։ Հիմա մտավ դատարան, մտավ դատախազը տվել։ Այդ դատախազին ինքն էր նշանակել։ Բայց դա չի նշանակում, որ դատախազը իր դեմ գործ չի հարուցի կամ այդ գործը չի մտցնի։ Նշանակել է դեռ ոչ բան չի նշանակում։ Սահմանադրական դատարանի նախագահ։ Ինձ ասում են, ասում են սահմանադրական դատարանի նախագահով է նշանակել։ Ինչ կարևոր չի ով է նշանակել։ Դե ասում են նշանակել է, բոլորը ընտրվել են նախկին իշխանությունների օրոք, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի օրոք եւ այլն։ Բայց ինչու են իրանք օգտագործում նախկին իշխանությունների ձեռքբերած ինքնատիրը։ Ինչու են իրանք ապրում են դաչայում, որը նախկին իշխանություններին է։ Ինչու են իրանք օգտվում պետական այդ բոլոր մեխանիզմներից, որը նախկին իշխանություններին են։ Էդի չի նշանակում։ Դա
Ես ու չեմ իմանում, ինչ կամով իրանք ասողները անկեղծ են դրան վերաբերվում, այն որ դրանով իրանք ժողովրդի մի հատ հատվածի կարողանում են մանիպուլացնել, դա 100% է, բայց իրանք ներսում իրանք իրանց էլ են մանիպուլացնում, թե ոչ, դժվարանում եմ ասել, ես որում այդ որ ասեցի դաչաները, չէ, այն որ պատահական մի հատ տեղ կարդում է, ուրեմն Միացյալ Նահանգներում նախագավոր ընտրվում է, ինքը ապրում է, գնում է Սպիտակ տանը, պիտի ապրի ընտանիքով, և պետություն իրան տալիս է $50,000, որպիսի ինքը Սպիտակ տան մեջ այնպիսի վերափոխումներ կատարի, վերանորոգումներ, որ իրանց ընտանիքի համար կոմֆորտ լինի, 50,000. Իսկ մեր բանի մասին, այդ դաչայի մասին այսպես կոչված, Թերթերով եթե դատեմ, ասվում է 1,000,000, իրականում իշխանությունները ասում են, չէ, պակաս, բայց այդ պակասը դա մի քանի $100,000 է, ուրեմն Ամերիկայի պես հարուստ պետությունը $50,000-ից ավել չի տալիս նախագահին, որպեսզի ինքը վերանորոգում կատարի այն տանը, որտեղ որ պիտի ապրի նախկիններն են։ Պարոն Մանուկյան, կառավարության նիստերին եթե հետևում ենք, բազմաթիվ չզեկուցվող հարցեր են լինում եւ դաչայի վերանորոգման հարցը եւս չզեկուցվողի մասեր կազմում ու շատ նման հարցեր, այնպես որ փակ դռների ետևում է լինում, ինչքան ով կարողանում են լրագրողները ինֆորմացիա հանել, ինչքանով է հաջողվում, շատ բարդ է, նախկինում մեղադրում է ինչ են նախկին իշխանություններին, որ փակ եք պահում եւ այլն։ Վերադառնալով սահմանադրական դատանի շուրջ տեղի ունեցող գործընթացներին, ինչից է վախենում Նիկոլ Փաշինյանը, սահմանադրական դատանը ինչ կարող է անել, Հրաչ Թովմասյանը անձամբ ինչ կարող է անել։ Նախ եւ առաջ այդ մղումը կա հեղափոխական եւ անձի բնավորությունից եկող, որ ամեն ինչը պիտի ձեռքս վերցնեմ։ Երբ որ կարդում ենք պոպուլիզմի մասին, պարզվում է բոլոր պոպուլիստական իշխանությունները ամենաառաջերտին ուզում են դատական համակարգ իրան ձեռքը վերցնել, այսինքն դա ոնց որ կարմրուկի ժամանակ մարմնի վրա կարմրուկներ են լինում, այսինքն նույն տիպի իշխանությունները նույն ձևի հիվանդություններ են ունենում, դա մի կողմ թողնենք, պրակտիկ օգուտները նաեւ ինչում կարող է խանգարել սահմանադրական դատարանը, օրինակ ասում են Ռոբերտ Քոչարյանի կալանքի խափանման միջոցը փոխել, խափանման միջոցը կամ նիսկ հետագա դատա Ռոբերտ Քոչարյանի գործը, քանի որ մարդու իրավունքների եվրոպական դատանը եւ Վենետիկի հանձնաժողովը պետք է արդեն եզրակացությունների ժամկետներն են, պետք է հրապարակեն եւ սահմանադրական դատանը կարող է այլ վճիռ կայացնել, որը իշխանությունների սրտով չէ։ Ռոբերտ Քոչարյանի գործը սենց տենց գնալու է Եվրոդատարան, մեղադրանքները, որոնք ներկայացված են հիմա Ռոբերտ Քոչարյանին, ապացուցելի չեն եւ իրավական չեն, այսինքն այդտեղ սահմանադրական դատարանի խոչընդոտը այդքան մեծ չէր կարող լինել, բայց սահմանադրական դատարանը մի քանի հարց է կարևոր լուծում, հիմա թվարկեմ, հիմա չտեսնենք առաջին այդ որ ասեցինք գույքը վերցնել առանց դատականի, սահմանադրական դատարանը բնական է, նորմալ սահմանադրական դատարանը կլներ ստեղ Հրաչ Թովմասյանը թե մեկ ուրիշը, բայց նորմալ իրավաբան լիներ, դա կհամարեր հակասահմանադրական, բանկային գաղտնիքը։ Երրորդը, Ղարաբաղի հետ կապված տարածքային եւ այլն հարցեր կան, որ սահմանադրական դատարանով պետք է անցներ։ Չորրորդը, շատ կարևոր հարց, վաղը մյուս օր ընտրություն է լինելու, սահմանադրական դատարանը պետք է վավերացնի ընտրությունը նորմալ է թե չէ, այսինքն մենք տեսնում ենք, որ բազմաթիվ հարցեր կան, որ իշխանության համար ցանկալի կլներ գործադիր իշխանության համար, որ սահմանական դատարանը իր ենթակայության տակ լիներ, պատճառաբանությունը շատ հեշտ է, ժողովրդին այնքան համոզեցին, որ սև են իշխանությունները, կոռումպացված երկիրը ծախում էին ձեզ, դուք որ վատ եք ապրում, որտեղ ձեզ թալանել են եւ այլն եւ այլն, որ իրանք որպես արգումենտ միշտ վերցնում են, որ նախկինից եկածա, նախկինին նշանակածա, դա ես կարծում եմ արվում է այդ ինչ իրանցից մեկը Պողոսներ ասեց, թե ինչ Պողոսների համար է արվում, իրականում շատ ռեալ շահեր կան սահմանադրական դատարանը ձեռը վերցնելու։ Իսկ անկախ նրանից հիմա միջազգային հանրությունը ինչպիսի գնահատականներ է տալիս եւ սպասվում է, որ կարող է ավելի կոշտ լինեն գնահատականները, հա, սահմանադրությունում այս փոփոխություններ կատարելու հարցով, իշխանություններին որևէ բան չի սաստող, որևէ բան կա, ստացվում է, որ ԵԽԽՎ-ն կողմնակալ կարծիք է հայտնում, իրենց սատարող կազմակերպություններից մեկը նույնիսկ Արևելյան գործընկերության պլատֆորմի, ազգային պլատֆորմի նախագահ ասում է Բուքիքյոն
բանա նախկին իշխանությունների հետ մոտ է եղել, բանա կանխակալ կարծիքի, այսինքն ում կարծիքն է իրենց համար, որևէ միջազգային հանրության, ինչ չափանիշներով են առաջնորդվում։ Հիմա վաղը կարող է շատ լուրջ խնդրի առաջ կանգնի երկիրը, իրենք չեն հավատում մի կողմ Բուքիքյոին կամ ԵԽԽՎ-ին կամ որևէ կառույցի չեն հավատում, բայց երկիրը ինչի տակ կարող է հայտնվել, ինչ սանկցիաների, ինչերի առջև կարող է կանգնել։ Հստակ նայեք, եթե ես կամուրջ եմ կառուցում մեր պետությունը, ինչ որ միտեղ զանգվի վրա կամուրջ ենք ուզում կառուցենք, չէ՞, ուրեմն մենք ինժիներների ենք դիմում, եթե ունիկալ կամուրջ է եւ մեր ինժիներները այդպիսի փորձ չունեն, մենք դիմում ենք միջազգային ինժիներների միությանը, տղա եք բերում կասեին, դրսից ինժիներներ տղայք, հա, նրանք մեզ խորհուրդ են տալիս, ասում են տղեկ ջան, սյուները պետք է այս հերավորության վրա իրար հետ դնել, բան դու ասում ես, չէ, ես չեմ ուզում ստեղծություն լինի, ասում ես դու քու գործնա, բայց փորձեցի տալիս, որ այդ դեպքում կամուրջը քանդվում է ուշ թե շուտ, բայց ինքը չի ասում, ես կգամ զորով զորքով այնպես կանեմ, որ դու սյունը անպայման այդտեղ դնես, նույն է այդ վենետիկի խումնա եւ մյուսնա, մենք պետություն ենք կառուցում եւ շատ հարցերում մենք ստիպված ենք դիմել արդեն ժամանակակից պետություն կառուցած ինժիներներին, վենետիկի խմբին եւ այլն, իրանք շատ մեղմ են բանում, միջազգային ասպարեզում ընդունված չի ասել, որ մենք այդ պետությունը ասֆալտին կփռենք կամ պատին կծեփենք, համեստ մարդիկ են ագնոցներով նուր, բայց իրանց հետևը կանգնած են միլիարդավոր դոլարներ, կանգնած են ատոմային ռումբեր եւ այլն, իրանք էս համեստ խորհուրդ են տալիս, բայց կարող են նաեւ միջամտել, այստեղ երկու մի կողմից իրանք քեզ խորհուրդ են տալիս ոնց դառնաս դեմոկրատական պետություն, մյուս կողմից էլ զուգահեռ կառույցները արտաքին, զուգահեռ կառույցները լուծում են գեոպոլիտիկ խնդիր, Հայաստան աշխարհի համար հետաքրքիրը երկու առումով, մեկը Ղարաբաղի հարցով, որը այս տարածաշրջանը, քանի որ ամենաշիկացած տարածաշրջանն է, եւ եթե երրորդ համաշխարհային պատերազմին այս մասերում է լինելու, Սիրիա, Իրան, Իսրայել, Ռուսաստան եւ այլն, այսինքն ամենաթեժ տեղում դու ունես մի հատ բանալի, որով կարող ես թեժացնես եւ հանգստացնես, շատ կարեւոր կետ է, եւ երկրորդ հետաքրությունը, որը Հայաստանը ուրիշների մոտ ներգրավ հետաքրվում է, Հայաստանի ստրատեգիական մոտիկությունը Ռուսաստանի հետ, որտեվ հիմա պայքարը արևմուտքի գնում է Ռուսաստանի դեմ, այն դեպքերում, երբ որ Հայաստանի միջոցով իրանք կարողանում են լուծել Ռուսաստանի հարց կամ Ղարաբաղի հարցը իրանց համար բարենպաստ լինի, իրանք աչքերը կփակեն նրա վրա, որ դու այդ միսիոնը չես կառուցել, լավ քո շենքնա կքանդվի, այդ իրանց չի հետարվում, նայեք իրանց խորհուրդները բանին Ուկրաինային, չէ՞, Ուկրաինան սկսեց քանդվել, իրանք ասում են, մենք ասում ենք, չէ՞, որ երկուածությունը այստեղ պիտի սարկես, չէ՞, սարկի, հիմա քանդվես, քանդվի, քո գործնա, իրանք այդ կամ շահագրգռված չունեն, որ դու անպայման քեզ ճշտամի չեն, բայց բանը չեն, իրանց կյանքը չեն տալու քո համար, այսինքն մենք ունենք այսպիսի մի հատ իրավիճակ, որ այն դեպքերում, երբ որ դու գնում ես միջազգային այդ հանրության, այդ այսպես կոչված պետության ինժիներինգին դեմ, դրան հակակշռելու համար դու պիտի գնաս զիջումների կապված Ղարաբաղի հերց, քո հարաբերությունները Իրանի հետ, քո հարաբերությունները Ռուսաստանի հետ, եթե դու այդտեղ առևտուրի ես գնում, այնտեղ էլ նրանք քո այդ առևտրի կգնան։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում հրապարակեց մի քանի իր կոնսենսուսները, այսպես ասած, հատ որոշ հարցերում, այն, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է հանդես գա եւ հանդես կգա որպես Արցախի ժողովրդի ազատ կամարտահայտման կամ եւ այդ կամարտահայտման միջոցով լեգիտիմ իշխանության ձևավորման երաշխավոր, Արցախի ինտրություններին միջամտություն չէ, արդյոք պարոն Մանուկյան, եւ տեսակետներ կան, որ ոչ միայն հայաստանյան կարծիքներում կան այդ նույն երիշխող այդ տեսակետը, որ Փաշինյանի գործողությունները ուղղված են Արցախի դեմ, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ադրբեջանական սցենարով տեղավորելու, հա, սցենարի մեջ տեղավորելուն ուղված, չեք կարծում, որ այնուամենայնիվ այսպես դինամիկայի մեջ, երբ որ նայում ենք Փաշինյանի գործողությունները, շատ ինչ-որ շտապողականություն կա Արցախի ընտրությունների հարցում, այս կտրուկ միջամտությունը կտրուկ եւ խիստ տեսանելի բանակցություններ, որ ժամեր են տևում, այն դեպքում, երբ որ ինքը ասում է զրոյական կետից է եկել, սկսել, որ վատ ժառանգություն է իբրև թե ստացել նախկին իշխանություններից, որ որևէ փաստաթուղթ չկա,
բայց պարզվում է փաստաթուղթ կա, որովհետև 8 ժամ, 7-8 ժամ ինչի մասին կարող են խոսել։ Արդյոք սա այս շտապողականությունը հենց Ղարաբաղյան խնդրում զիջողականությամբ կամ ինչ որ փողզիջ ինչ որ գործարքով չէ պայմանավորված, ուղղակի եմ հարցնում։ Ասածիկ, առաջին այդ վեց սկզբունքները մի քիչ ծաղել է դրա մասին խոսալ, դրանք պարզունակ դեմագոգիա է, մի կողմ գցենք դա։ Ինչ վերաբերում է Ղարաբաղի գործերին միջամտել, ահա, բաց այդ երևում է, որ Նիկոլ Փաշինյանը ուզում է Ղարաբաղի ամբողջ իշխանությունը, եւ ռազմական եւ քաղաքական բան վերահսկի, իր ձեռքում պահի, իր ուզած մարդկանցով անի, ինչու համար մեկը կասի, որ այդպիսին է պոպուլիստական իշխանության բնավորությունը կամ իր բնավորությունը, ոմանք էլ կասեն, որ դրա տակ թաքնված է լուծումներ, որոնք ընդունելի չեն լինի նորմալ մարդկանց համար, ուրեմն պետքա հենվել այն մարդկանց վրա, որոնք որքես հլու հնազանդ կլեն։ Ես կդժվարանեմ պատասխանել։ Ընդհանրապես ասած, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, ոսկի ժամանակ էր մի հատ։ Այդ 3-4 ամսվա ընթացքում կարելի էր անել այն, ինչ որ հետո կամ միջև է դժվար կլներ անել, որովհետև ընդհանուր միջազգային սիմպաթիա կար Հայաստանի այդ հեղափոխական այդ գեղեցիկ պատկերներ էին, երիտասարդներ դրոշներով, մեքենաների վրա կանգնած դպրոցականներ, բաներ, այդ ֆոնի վրա ինչ որ բաներ կարելի էր անել, դրա տեղը ոչ բան չարվեց պաստորեն։ Հիմա այդ ժամանակը կորավ։ Ժամանակը կորավ, մենք նորից ընկանք նույն բանակցային process-ի մեջ։ Ես ասեմ, որ բանակցային process-ը, երբ որ սկսվեց, սրանից մի 20 տարի առաջ, եթե ոչ ավել, ի սկզբանե, եթե առաջի 1-2-3 տարին ինչ որ մարդիկ հույսեր ունեին, որ հարցը կարելի է լուծվի, ինչ որ տեղից հետո հասկացվեց, որ դա փակուղիում են այդ բանակցությունները, եւ այդ բանակցությունների միջոցով հարց լուծել չի լինում։ Բայց երկու կողմն էլ ջանասիրաբար գնում էին այդ բանակցությունների, երկուս կողմն էլ խաղում էին ժամանակի վրա։ Ադրբեջանը գնալով բանակցությունների, կրակելով սահմանների վրա, իր ժողովրդին քարոզելով հակահայկական, ինքը թարմ էր պահում Ղարաբաղի հարցը, արանքում փորձում էր նավթից եկած գումարները ծախսի ուժեղացնի պետությունը, ուժեղացնի բանակը, եւ միևնույն ժամանակ Բաքուն եւ Ադրբեջանը դարձնի միջազգային կենտրոն։ Եվ պետք է ասեմ, որ ավելի լավ կարող էր անել, բայց բավականին այդ ուղությամբ իկը գնաց։ Եվ բանակը զինեց, եւ Բաքուն գեղեցկացրեց, եւ Բաքվում անցկացրեցին միջազգային այնպիսի փառատոններ եւ ժողովներ, որոնք միջև այդ դժվար էր ֆորմուլաներ եւ այլն, այո։ Զինվում էր, սպասում էր, թե երբ պետքա, ու ինքը հաշվում էր, որ ժամանակը աշխատում է իր օգտին։ Պատրաստվելուց հետո ինքը փորձ արեց տեսնել, որ ինքը այդ ուժը արդեն ձեռք բերել է, թե ոչ։ Եվ ապրիլյան պատերազմը, այդ քարորիա պատերազմը, դա պատահական չեղավ այդ պատերազմը։ Այդ պատերազմը, այն որ ասում են ռազմետկա բոյեմ, այսինքն փորձ կատարվեց տեսնել հնարավոր է թե չէ։ Մենք ունեցանք կորուստներ, մենք տեսանք շատ թերություններ, որոնք որ պետքա վերացվել ու սկսվեցին վերացվել, բայց Ադրբեջանն էլ տեսա, որ փաստորեն դեռ ինքը պատրաստ չի իր դեմ կանգնած բանակը, նույն այն ուժեղ բանակնա, որից ինքը պարտվել է։ Այսինքն ինքը տեսավ, ում հետո տեսավ, որ մյուս երկրներն էլ այնպես չի, որ շատերին ինքը առել էր, շատ միջազգային ասպարեզներում բան ուներ, բայց այնպես չի, որ թույլ տան ինքը ինչ ուզի անի։ Այսինքն ինքը կանգնեց այդտեղ։ Հայաստանը շարունակում էր բանակցությունները նորից մտածելով ժամանակի մասին։ Մի կողմից մտածում էր, որ ժամանակի ընթացքում իր տնտեսությունը եւ բանակը կուժեղանան, եւ ես կարծում եմ, որ բավականին վատ է օգտագործվել այդ ժամանակաշրջանը, շատ ավելի մեծ արդյունքների կարելի էր հասնել եւ միջազգային ասպարեզում էլ։ Եվ երկրորդը ժամանակի օգուտ այն էր, որ օրինակ նայեք, Վանը հայկական էր, չէ՞, բայց որ անցնում է 20, 30, 40 տարի, դա դառնում է պատմություն։ Հիմա Ղարաբաղը այնքան ժամանակ է, այնքան տասնամյակներ է անկախ, որ եւ ուրիշ պետությունների համար եւ հոգեբանության մեջ ոնց որ թե մաշվում է այդ հանգամանքը, որ Ղարաբաղը կարող է երբևիցե լինի Ադրբեջանի կազմի մեջ։ Կամաց-կամաց հոգեբանորեն այդ հարցը մաշվում գնում է, եւ նույնիսկ երրանախագաները մի հատ պահ կար, ես կարծում եմ, որ այս քարորիա պատերազմից հետո կարելի էր լավ օգտագործել,
հակված էին մտածելու, որ հա տարածքների հարցը լուծենք, բայց Ղարաբաղի անկախության հարցը ո՞նց կարող ենք լուծել, մարդիկ 30 տարի անկախ են, նոր սերունդ առաջել կամ բանա։ Նախկին իշխանությունները կարողացան ամեն դեպքում փախստականների հարցը ընդհանրապես, այսպես ասած, բանից հանել, հա, ավելի գլոբալ, այսպես ինքնորոշման հարց դրեցին, վերահսկողության, հա, հարց դրեցին, չէ՞, մոնիտորինգի հարց բարձրացրեցին, այդ ամբողջը դուրս եկավ եւ այսօր քննարկում փախստականների վերաբնակեցման Շուշիում նույնիսկ ասենք քննարկվում է, որ Շուշիում կարող են փախստականներ լինել։ Սա նահանջ չէ, չնայած ես նկարագրեցի, որ բանակցությունները փակողու մեջ էին, որովհետև երբեք հայությունը չէր համաձայնվի, հայկական կողմը չէր համաձայնվի, որ Ղարաբաղը Ադրբեջանի կազմի մեջ է, Ադրբեջանը երկու ոտը մի կոշիկի մեջ դրած բաներ անում, որ ինքը երբեք չի համաձայնվի, որ Ղարաբաղը իր կազմի մեջ է, այսինքն ի սկզբանե փակուղու մեջ էին։ Ըստ որում Քարոլյա պատերազմից հետո մետ մոնիտորինգի բանի վերաբերյալ է Սան Պետերբուրգում Ժնևում բանում այդ բանակցությունները, բերեցին նրան, որ մենք եթե շատ դա շարունակենք, մենք կգնում էինք ավելի լավ վիճակի մեջ, այդ ամենը կանգնեց։ Այդ ամենը կանգնեց, սկսեց անորոշ նախադասություններ։ Որտեւ նայեք, եթե ես ամբողջ ընդդիմությունը եւ իշխանական թևում էլ շատերը գտնում էին, որ ճիշտ կներ, թե Ղարաբաղը մասնակցեր բանակցությունների ու ճիշտ էր, որպես պետություն մասնակցեր։ Բայց երբ որ դու ընդդիմությունից գալիս ես իշխանությունը դա հայտարարում ես առանց հաշվի առնելու, հետեւանքը։ Դա էլի պոպուլիզմ չէր ներքին լսարանին ուղված, որ ես այստեղ նույնիսկ փորձի հարց չկա։ 90 թվականին մենք նոր եկել ենք իշխանության, նոր կառավարություն ենք կազմել, Ադրբեջանը գազամուղը կտրեց, կառավարություն փոքր խմբով հավաքվեցինք, մենք էլ կտրում ենք Նախիջևան այս ճանապարհը, ինքը փակում ասա, այն անում ասա, որից հետո ինչ կլինի, տեսանք, որ մենք այս ճանապարհով գնալ իմաստ չունի, որտեղ վերջում մենք դուժած ենք դուրս գալիս։ Պատերազմի ժամանակ մենք սկսում ենք ապանի օպերացիան, պաշտպանության նախարարությունը, որ հավաքված են, ոչ միայն օպերացիան են քննարկում, ասում ենք մենք արեցինք սա, ինչ անելու հակառակորդը, հակառակորդը եթե դանի, մենք ինչ ենք անելու, եթե մենք դանենք հակառակորդը, դրան ինչ օգ պատասխան, այսինքն 4-5 քայլ դու հաշվում ես, առանց ոչ մի բան հաշվելու մենք հայտարարվեց, որ Ղարաբաղի կողմը մտնի, դա ավտոմատ բերեց բանին այդ ադրբեջանական համայնքը եւ Ղարաբաղն էլ դարավ համայնք, եւ Ղարաբաղի հայությունը դարավ համայնք, ստացվեց երկու համայնք, մենք դրանից հրաժարվեցինք Ժիլիզնավոցկում 91 թիվներ երևին, որ Ելցինը եկավ Երևան, իր ինքնաթիռով գնացինք Ժիլիզնավոց, այնտեղ Նազարբայևն էր եկել, այնտեղ ադրբեջանական կողմը եկել էր նաեւ իրենց ներկայացուցիչներով ի հակադրություն Ղարաբաղի, մենք մի կերպ այդ բանից վերջացանք, հիմա նորից ընկանք դրան մեջ։ Դրանից հետո էլի պոպուլիստական նախադասություն, որ Ղարաբաղը Հայաստան է, Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Եթե ես այդպեսի բան ասեմ կամ դու Շատիկ, դա կլինի շատ սիրուն գեղեցիկ հայրենասիրական նախադասություն, բայց երբ որ պետության ղեկավարն ասում, այդտեղից բխում են քաղաքական հետևանքներ։ Ես կարծում եմ, որ մենք հիմա բանակցությունների սեղանում շատ ավելի վատ վիճակում ենք, քան միջև հեղափոխությունն էինք։ Միջև հեղափոխությունը արդեն ծանր վիճակ էր, բայց այդ մոտի նորիգի բանի հարցերը ավելացել էին, հիմա բանակցությունները ես չեմ իմանում, որտեվ վերջի այս խոսակցությունից զգացվում էր, որ ինչ-որ մի բան իրանք քննարկում են, որը մենք չենք իմանում։ Բան գուցե պարսունակ հնչի, հա, խնդրեմ, այդ Շուշիի մասին ասում են, ես քանի որ երանախագաները տենց բան չեն ասել, ոչ էլ գործնախարարները, դա կողքի ինֆորմացիա է, կարող է ճիշտ է, կարող է սխալ, ես չեմ իմանում։ Եթե այդպիսի բան քննարկվի, Շուշիի հարցը միշտ հետաքրքրել է պարոն Մանուկյան Ադրբեջանը։ Եթե այդպիսի բան անեն, դրանից ավելի մեծ հիմարություն, գիտեք ինչ, Ղարաբաղի հարցը բաղկացած է 3 հարցից։ Մեկը Արցախի ստատուսի հարցն է եւ անմիջական տարածքային միավորումը Հայաստանի հետ, երկրորդը տարածքների հարցն է, որը կարելի է ձևակերպել Ղարաբաղի սահմանների հստակեցում, երրորդը փախստականներինն է։ Մինչև այս երկու հարցը չեն լուծվել, փախստականների հարցի մասին խոսել անիմաստ է։ Դուք պատկերացրեք, հիմա Ղարաբաղում, Արցախում բերեցին Շուշիում, թե որևից է տեղը, ադրբեջանական մի քանի ընտանիք դրեցին, դեռ բնական պատճառները մի կողմ գցենք, միշտ էլ կգտնվի մի հատ Չ կլասի պետություն, նույնիսկ իր Չ կլասի հատուկ ծառայությունով, որը գիշերը մեկին կսպանի ու դրանից հետո նորից կսկսվի պատերազմ, ազգամիջյան պատերազմ, այսինքն դա նշանակում է ական դնել, որը ցանկացած րոպե ցանկացած մարդ կարող է պայթացնել,
Դա անիմաստ է։ Ես դրա համար չեմ կարծում, որ արևմուտքում ինչ կան, էլ մենք ասենք խելք ունեցող մարդիկ են, էլի այդ քայլին դժվար է գնային։ Դա մի քիչ կասկածով են վերաբերվում։ Բացի այդ, ասենք, ի վերջո քանակի հարց կա, թվականակի։ Այդ համայն կոչված, որ երբ է եղել պատերազմը եւ ասենք, որ սերունդն է համարվում, որ պետք է որպես պաստական։ Հիմա քանի հարց է լուծված չի, հակացուցված է, որ նույն պետության շրջանակում ապրեն ադրբեջանցիները փախստական եւ տեղացի հայերը, որովհետեւ միշտ դրանից կարան օգտվեն եւ այդտեղից սկսվի մի հատ կայծ գցեն ամբողջ տարածաշրջանային պատերազմի։ Դա համար դրանից պետք է խուսափել, ես գտնում եմ, որ ուշ թե շուտ փախստականները իրավունք պետք է ունենան վերադառնալու, ուշ եւ հայ փախստականները Ադրբեջան եւ ադրբեջանցի փախստականները Արցախ, դա նորմալ եմ համարում։ Բայց դա երկար ճանապարհ է, ճանապարհի վերջում է դա։ Գուցե պարզունակ հնչի, հնարավոր համարում եք, որ Փաշինյան-Ալիև ինչ-որ պայմանավորվածություններ կարող են լինել, որովհետև ինչպես նշեցիք դուք էլ ու շատ շատերը, Փաշինյանը ամեն կերպ փորձելու է ամեն գնով պահել իշխանությունը, այսպիսի կարծիք կա, եւ Ալիևներն էլ ընտրություններից հետո այս ընթացքում էլ ամեն կերպ փորձելու են, որպեսզի Ալիևների իշխանությունը որևէ ձևով կնոջ տեսքով թե իր տեսքով շարունակվի։ Հնարավոր համարում եք, որ կարող է դրա գինը լինել Արցախը։ Այն օրը, երբ որ Հայաստանի իշխանություն Նիկոլ Փաշինյանը ստորագրի ինչ որ մի հատ փաստաթուղթ, որը հայ ժողովուրդը Արցախը կընդունեն որպես ոչ օբյեկտիվ պայմանավորված զիջում, հաջորդ օրը իր իշխանությունը չի լինելու։ Այսինքն դու ասում ես իշխանություն պահելու համար գնա զիջումների, ես ասում եմ զիջան պատճառով ինքը կկործնի իշխանությունը։ Այսինքն դա այնքան էլ հեշտ խաղ չի։ Իսկ պատերազմի գնով։ Բայց ոնց ինքը թույլ տա, որ պատերազմ անեն, ոնց պատերազմի գնով։ Սկսվի պատերազմ, հա։ Պարոնյան, մինչ մենք այստեղ խոսում ենք Արցախը Հայաստանն է հայտարարել։ Սկսվի, ենթադրենք, սկսվեց պատերազմ ու մերոնք սկսեցին պարտվել, չէ՞։ Ու գնացին զիջումների, դա եք ասում դա։ Ահա։ Գնացին զիջումների, չէ՞։ Զիջումներից հետո ենթադրենք, այնքան վատ սցենար եք ասում, որ չեմ ուզում նույնիսկ քննարկել, բայց այդ սցենարը վերջանում է, որ հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը փախնում է Հայաստանից։ Բանանկյան, մինչ մենք խոսում ենք, հայտարություններ են կանում այստեղ, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Հայաստանը Արցախի երաշխավորն է ընտրությունների լեգիտիմ իշխանություն ձեան ձևավորման։ Մինչ այսպիսի բաներ են կանում, հա, խաղաղասիրական կոչեր են կանում։ Կոչեր են կանում, ինտերվյուներում ասում ենք, որ հանուն ոչինչի է եղել այդ պատերազմը։ Ադրբեջանը ձեռքերը ծալած չի։ Ինժեներական աշխատանքներ են տեղի ունենում, հսկայական փոս ճանապարհներ են, հսկայական խորության կառուցվում, հա, նույնիսկ այս հրադադարը պաշտպանական ոլորտի մասնագետներն ասում են, դա մեր օգտին չէ, որովհետև զինվորը պետք է զգոն լինի։ Հիմա ինչ սա այս քայլերը, երբ որ ասում ենք վատագույն սցենար, ինչին են տանելու։ Ու ասում ենք պետք է զինվորը, այո, նոր տարվա սեղանին բան լինի, արևադարձային մրգեր լինեն։ Սա է, հա։ Գիտեք ինչ, ասած, իսկապես Ադրբեջանը շատ երկար ժամանակ համոզված էր, որ բանակցություններով միևնույնն է, ոչ մի հարց չի լուծվելու, պետք է պատրաստվել պատերազմին։ Եվ ինքը դա անում էր։ Պատերազմ կանխողը ինչն էր։ Պատերազմ կանխողը 1. Հայաստանի ուժեղացումը եւ բանակի ուժեղացումը, որովհետեւ դու կարաս 2-3 անգամ դիմացինից թույլ լինես, զենքով 2-3 անգամ զիջես, բայց ինքը չկարողանա քեզ գրավել։ Այսինքն մեր բանակի ուժեղացումն ու պետության ուժեղացումն էր 1, եւ երկրորդը միջազգային ասպարեզում, այս տարածաշրջանի ազդեցիկ պետությունները, հիմնականում Ռուսաստանը, ինչ դիրքորոշում կունենան, թույլ կտան թե թույլ չեն տա, այդտեղ էր հարցը։ Հիմա ինձ թվում է իր մոտ Ադրբեջանը մի հատ սին հույսել է առաջացել, որ միգուցե կարելի է նոր իշխանությունների հետ պայմանավորվել, ինչ որ հարց լուծել։ Ես կարծում եմ, որ դա հնարավոր չի լինի։ Ռուսաստանը եւ Արևմուտքի նկատի ունեք։ Արևմուտք, Ռուսաստանը, Ռուսաստանը Ղարաբաղի հարցում գրեթե նույնչափ է շահագրգռված, ինչ որ Հայաստանը։ Մենք ունենք հակասություն տարածքների հարցում։ Ռուսաստանին ձեռնտու կլներ, եթե Ղարաբաղը Հայաստանը, եթե Ղարաբաղը Ղարաբաղցիները ու Հայաստանը կորցնեն, Ռուսաստանը կորցնում է ամբողջ Անդրկովկասը։ Եթե Ղարաբաղը մնում է հայության ձեռքը,
տարածքների մի մասին կանգնում են խաղաղապահ զորքեր, որ հիմնականում ռուսական կլինեն, այդ դեպքում Ռուսաստանը ամրացնում է իր դիրքերը Անդրկովկազում, այսինքն Ռուսաստանի շահերը եւ մեր շահերը Ղարաբաղի հարցում ինչ որ ձևով համընկնում են, ինչ որ տարածքային հարցերում տարբերվում են։ Այդ բանը պետք է հաշվի առնել։ Ոչ մի պետություն քեզ լավություն չի անում, ոչ մի պետություն քեզ վատություն չի անում։ Ուղղակի իր շահերը ու քուշերը ինչ որտեղ համընկնում են, ինչ որտեղ հակասում են։ Հիմա մենք այդ վիճակում ենք գտնվում։ Այնպես որ այնպես չի լինի, որ մեկը Ռուսաստանն ասի, որ լավ, ես աչքերս փակում եմ, ինչ ուզում եք, այնտեղ արեք։ Ռուսաստանը խաղացողը ու միջև վերջ է, տարածքում խաղացողը մնալու։ Եվ կարող է օգտվել ցանկացած իրավիճակից, որևէ երկիր իր շահերից ելնելով։ Հա, բայց ինքը իրան ավելի ձեռնտու է այս վիճակի պահպանումը, քան ցտե հանգուցալուծում։ Այնպիսին, ինչպիսին որ ուզում Ադրբեջան։ Պարոն Մանուկյան, վերադառնալով սահմանադրության այս փոփոխություններին, կրկին, արդյոք այնինչ որ տեղի ունենա, դա այն գնահատականները, որ տալիս են, հնչում են իրավապանների կողմից, սա նշանակում է պետության ոչնչացում, սա նշանակում է սահմանադրական դատարանի առհասարակ սահմանադրության ոչնչացում, վախճան, եւ սահմանադրական կարգի տապալում, եւ ինչ կարող է սրան հետևել պետության մեջ նման ինստիտուտի, նման կարևորության ինստիտուտի վախճանը, նման կերպ վերաբերվել է իշխանությունների կողմից, որոնք ասում են, մենք լեգիտիմ, մենք ունենք այսքան ձայն, են մարդիկ են տվել, ավելին ասենք իրենց ֆրակցիայի ղեկավարը ասում է, ժողովրդն է սս պահանջը, հանրության պահանջով ենք մենք բան արել, դատական համակարգի բարեփոխումն է, պահանջը ոնց են ճապում, հա, ասում է, հա, հարցումներ են արել, հանրությունը պահանջում է, որ պետքա սահմանադրական դատանի այս փոփոխությունները, սահմանադրության փոփոխությունը, սա ինչի կարող է բերել։ Սահմանադրական դատանի նախագահի Թեկնածու Գոր Հովանեսյանը Գերմանիայում գործունեություն ծավալող ասել էր, որ եթե Գերմանիայում նման բան լինի, Մերկելը նման բան թույլ տար, ինչպես Փաշինյանը սահմանադրական դատանի նախագահի հասցեին, անմիջապես հրաժարականը կհետևեր։ Այս վիճակը երկիրը ինչի արժե կարող է կանգնեցնել։ Առաջինը, որ ասում են, ժողովուրդը պահանջում է, Վերջը-վերջով վերցնենք ընտրությունները, չէ՞, ընտրություններով, անցյալ դեկտեմբերին, չէ՞, եկան ընտրություններով, 49 չեմ մանում, քանի տոկոսը մասնակցեց ընտրությունների, 71 թե 2% ձայն տվեց, որ բազմապատկումը ստացվեց քաղաքացիների, այսինքն ընտրողների 30-35% ձայն է տվել Նիկոլ Փաշինյանին, դա ստանդարտ թիվ է, շատ մեծ թիվ չի։ Ես օրինակ վերցրեցի բոլոր նախորդ ընտրությունները, անկախ նրանից կեղծված են թե կեղծված չեն, բոլոր տեղերում 35-40-48-ը տոկոս լինում է, այսինքն նենց չի, որ ժողովուրդը նենց ուրա գորալով վազել գնացել է քվեարկել է Նիկոլ Փաշինյանին, նույնիսկ այն էйֆորիայի ժամանակ, հիմա շատ ավելի քիչ, հիմա եթե իրանք հարցումներ են անում, հիմա Հայաստանում շատերն են հարցումներ անում, կան ու շատ գախնի հարցումներ են անում, այսինքն գախնի ինչ իմաստով անում են, ոչ թե հրապարակելու համար, այլ անում են իրանք հասկանալու համար, թե Հայաստանում ինչ վիճակ է, այսինքն անում են ազնիվ։ Ես ում հետ որ խոսացել եմ, հարցվողների 65%-ը չի ուզում պատասխանել հարցին, դա շատ մեծ թիվ է, այսինքն 65%-ը վախենում է հարցին պատասխանել։ Ես ենթադրում եմ, որ այդ 65%-ի մեջ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները շատ չնչին կլնեին, որտեղ իրանք Նիկոլ իշխանությունից պիտի վախենան, չէ՞, եթե իշխանության կողմն են, պիտի վախենային ասելու, ուրեմն 65%-ը, այն մնացած 35%-ից մոտավորապես կեսը իսկապես ընդունում է Նիկոլ Փաշինյանի ասացները, կեսը կամ 1-1 պակաս ավելի, դա նորից մի 20%, այսինքն բացարձակապես ոչ մի իրավունք այդ Նիկոլ Փաշինյանը կամ իրանց կուսակցությունը բացարձակապես ոչ մի բարոյական, իրավական, քաղաքական իրավունք չունի հայտարարելու, որ ինքը ներկայացնում է ժողովրդին կամ հանրությունը իրանցից ինչ-որ մի բան պահանջում է, դա սուտ է։ Երկրորդը, եթե իրանք սահմանական դատարանը վերացնում են կամ չեզոքացնում են այն ձևերով, որ դուք ասում եք, կամ մենք ենք, որ հիմա դա է նշանակում, էլ քննարկում է, դա ես նորից ասեմ, դա նույնն է, որ այդ կամուրջը կառուցելուց քեզ ասում են, որ այստեղ պիտի սյուն դնես, դու ասում ես կդիմանանք,
չի ջարդվի պա այդ կամուրջը այս րոպեին, բայց շահագործման ժամանակ կամաց-կամացը քանդի, որտեղ բոլոր այդպիսի կամուրջները քանդվել են, բայց դա նշանակում որ հաջորդ օրը կքանդվի այդ կամուրջը։ Եվ երրորդը, ես կարծում եմ հաշվի առնելով այն ինչից որ մենք սկսեցինք, որ հիմա իմ քայլ կուսակցության մեջ, ֆրակցիայի մեջ հավաքված են բազմաթիվ երիտասարդներ, շատ տարբեր տեսակետներով, պարտական են Նիկոլ Փաշինյանին, որ իդեպ իրենց ներսում էլ է խոճապ այդ հարցը, բայց իրանք հասկանում են, որ ինչու են իրանք երիտասարդ մարդիկ են, ինչու են իրանք իրանք ապագան կործանում մի հատ ոչ օրինական որոշում ընդունելու, որտեվ սա ուշ թե շուտ կամուրջը կամ քանդվելու է, կամ քանդվելու վրա ասելու են մեղավորները ովքեր։ Ինչ են իրանք իրանք վրա մեղքի բաժին վերցնում։ Ես կարծում եմ, որ դա չի լինի։ Նույնը կարծում եմ անկախ նրանից Արմեն Սարգսյանը ինչ է զգում, ինչ ճնշման տակ է, ինչ կերպար է, ինչ է, ինքն էլ, որտեվ նայեք 169-րդ հոդվածը հստակ առաջի կետում ասում է, որ Սահմանադրության 169-րդ կետը ասում է, որ այսինչ հարցերով կարող են դիմել Սահմանադրական դատարան։ Երկրորդում գրում է, դիմում են Սահմանադրական դատարան, որ դա նշանակում է, որ պարտադիր են դիմում։ Միջազգային փաստաթղթերում տենց են, չէ՞ գրում, պարտադիր դիմում են։ Ուրեմն կետեր, որ կարող են դիմել, դա կարաս դիմես, կարաս չդիմես, եւ կետեր, որտեղ դիմում են։ Եվ այնտեղ գրած է, որ ազգային ժողովը փոփոխություններ կատարելու ժամանակ Սահմանադրության մեջ դիմում է Սահմանադրական դատարանին, դա նշանակում է պարտավոր է։ Դե ասում այսինքն, են ոչ դիմելու այսինքն, է, ոչ հանրաքվեի, այսինքն, ինչ ուզում։ Այսինքն դրա այդ կետի խախտումը նշանակում է, որ այդ ֆրակցիան, այդ կուսակցությունը խախտում է Սահմանադրությունը բացահայտ ձևով։ Չեմ կարծում, որ մեկնումեք այդպիսի թուղթ ստորագրի։ Ու շատ կասկածում եմ, որ այդ երիտասարդների մեծ մասը չգիտակցի, որ ինքը իր ապագան դրանով դնում է հարվածի տակ։ Ինչին է պետք իրան դա։ Դե ճնշումներ կան ամեն դեպքում, պարոն Մանուկյան, ես չեմ պատկերացնում, ինչպես են նրանք կարողանալու հարկադրանքով թոշակի ուղարկել ՍԴ-դատավորներին, նույն Վենետիկի հանձնաժողովը պայմաններ նշել էր, որ պարտադիր պայման է, որ կամավոր սկզբունքով դա լինի։ Ինչպես են դա անելու, երբ որ տեսան դա չի աշխատում, արտամուսնական կապերի մասին ինչ որ նյութեր հավաքեցին, պապկաներ կազմեցին, որպեսզի դատավորներին ճնշեն, տեսան դա էլ չի աշխատում, հիմա ասում են Սահմանադրական դատարան, ոչ միայն քեզ չեն կուղարկելու, կարող ենք նաև հանրաքվե չանել, ավելին նիստը այսօր լրիվ, այսպես ասած, տունտունիկ այն վիճակ է, նիստ էր հրատապարտված, հա, արտահերթ նիստ, որպեսզի այդ օրենքը քննարկվի ու անմիջապես առաջին երկրորդ ընթերցումով ուզում են անցկացնել, պարզվեց, որ պետաիրավական հանձնաժողովում նույնիսկ չեն քննարկել այդ օրենքը ներկայացնողների, երիտասարդ պատգամավորների մեծ մաս ուղղակի ստորագրություն է դրել, ասում է դե այնտեղ կքննարկենք։ Այսինքն նման վիճակով կարող է հարցը քննարկվել, օրակարգ մտնել, ընդունվել եւ նախագահն էլ վավերացնի։ Կարծում եմ, չէ, բայց այդտեղ մի բան, ուրիշ բան եմ ուզում ասեմ, սա թե գիտես, ափսոս է ինչ որ հիմա կատարվում է, որտեվ սխալ կլինի ենթադրել, որ Սահմանադրական դատարանը նախորդ ամբողջ ժամանակ եղել է անկախ, հիմա սրանք անկախությունից զրկում են։ Մենք հասունացման ժամանակ ենք անցել։ Առաջի Սահմանադրական նախագահի նշանակվեց Գագիկ Հարությունյանը, դա իշխանության եկած թիմն էր, որ նշանակեց Գագիկ Հարությունյանին, Գագիկ Հարությունյանը շատ պարկեշ նորմալ մարդ էր, բայց թիմի ներկայացիչ էր։ 96 թվին առաջի եւ վերջի անգամն էր, երբ որ Սահմանադրական դատարան հատորներով գործ ներկայացվեց, այսինքն լրիվ ինքը ի վիճակի էր հայտարարելու, որ պետք է գնալ երկրորդ փուլին կամ ամավեր ճանաչել, նորից գնալ, ինքը չգնաց այն ժամանակ Սահմանական դատարանը իսկապես այդ կամ անկախություն չուներ, նամանավանդ որ նույն քաղաքական թիմին էր պատկանում։ Հետո եկավ Ռոբերտ Քոչարյանը, բայց պահեց Գագիկ Հարությունյանը օրենքով շարունակեց մնալ Սահմանադրական դատարանի նախագահ, եւ իր ազատության աստիճանը ավելի բարձրացավ, որտեւ ինքը արդեն այդ թիմի անդամ չէր։ Եվ ես չեմ հիշում, որ թվին էր Ստեփան Դեմիրճյանի ընտրությունների ժամանակ էր, չնայած շատ քիչ փաստաթղթեր էր ներկայացվել կեղծիքների մասին Սահմանադրական դատարան, բայց Գագիկ Հարությունյանը որոշում ընդունեց, որ պետք է մի տարուց հետո հանրակրվե անել վստահության, այսինքն ցուցադրեց Սահմանադրական դատարանի ավելի անկախ լինելը։ Եվ տարիների ընթացքում շատ ինստիտուտներ
վերջի բոլոր փոփոխությունները դատարանների, աշխատավարձերի բարձրացումը, դատական համակարգի փոփոխությունը, կամաց-կամաց մեր մոտ դատական համակարգը դարձնում էին անկախ։ Վերջի քայլը, որ եկավ Նիկոլ Փաշինյանը, բայց սահմանադրական դատարանը նախկինից մնացած էր եւ այնտեղ մենակ մի թափուր տեղ կարինքը պիտի նշանակեր, ավելի էր դարձնում սահմանադրական դատարանը անկախ։ Այսինքն մենք մեծ ջանքերով կամաց-կամաց այդ սյունը կառուցել էինք կամուրջի տակ, արդեն անկախ էր դառնում, հիմա ուզում են դա փչացնեն։ Ես ուղղակի ափսոսում եմ, որտեղ այս տասնյակ տարիների ընթացքում նենչի որ ամեն ինչ լավ ա եղել կամ ամեն ինչ վատ ա եղել, բայց անընդհատ գնացել է ինժիների, անընդհատ գնացել է կառուցումը, ու այդ կառուցումը գնացել է եւ իշխանությունների ցանկությամբ, եւ երբեմն իշխանությունն այնքան չեն ցանկացել, ինչ կամ հասարակությունն է պահանջել, եւ շատ անգամ դա պահանջել է արևմուտքը կամ Եվրոպան։ Մենք հասել ենք ինչ-որ աստիճանի, չարժի գլորվել նորից հետ։ Պարոն Մանուկյան, Արթուր Վանեցյանը, նույնիսկ ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավար Արթուր Վանեցյանը 3 ոչ միայն հայտարարեց քաղաքականություն մուտք գործելու, ակտիվ քաղաքականության մեջ լինելու, կուսակցություն ստեղծելու մասին, այլև նշեց, որ հրահանգներ են եղել։ Ըստ էության ինքը հաստատեց եւս մեկ անգամ, որ իր հրաժարականը պայմանավորված է եղել Հրայր Թովմասյանի սահմանադրական դատանի շուրջ տեղի ունեցող գործընթացներով, այսինքն վարչապետի կողմից կոնկրետ հրահանգ է եղել։ Եվ այնուամենայնիվ Արթուր Վանեցյանը կաշկանդված էր բացել ինչ որ փակագծեր շատ, որտեղ պետական գաղտնիքի մասին վտանգ կա, նաև իշխանակցություններն էին անդատ սոցիալական ցանցերում նշում, որ կարող է այդ կարմիր գիծը հատել։ Արդյոք օրինակ, երբ որ վարչապետը, X վարչապետը, վերանանք անձից, ազգային անվտանգության ծառայության պետին հրահանգ է տալիս, որ պետք է սրան նստացնել, սրա վրա գործ հարուցել, ինչ գնով էլ լինի, պետք է այս անել, այն անել, դատարան շրջափակել, որ հրահանգներ է տալիս, դա դրա մասին խոսելը, այդ հրահանգների մասին խոսելը, դա պետական գաղտնիքի հրապարակում է։ Նախ վրա անկեղծ ասած, ասած չէի ուզենա մտնել այդ հարցերի մեջ, որովհետև դա ինձ չի վերաբերում։ Որպես նախկին վարչապետի եմ հարցնում, որպես նման պաշտոններ եք ստացել, դա պետական գաղտնիքի սահման անցնել է։ Այն ինֆորմացիաները, որի մասին դուք խոսում եք, այսինքն դրանք չեն առնչվում պետական անվտանգության ծառայության հետ, դրանք ավելի շուտ էթիկայի հարցեր են։ Ես կարծում եմ, որ պաշտոնյաները իրանց էթիկայի հարցերում պետք է կարողանան զուսպ իրանց բերել։ Դա պետական գաղտնիքի հարց չէ, դա մարդկային էթիկայի հարց է։ Ինչ վերաբերում է անվտանգության ծառայությանը, գիտեք, մեր նման երկիրը, մեր նման երկրի համար ամենամեծ նշանակությունը հակահետախուզությունն ու հետախուզությունն է։ Եվ ամբողջ այդ մարմինը փոխնակ զբաղվի պատերազմող երկիր, շրջապատված հիմա բարդ խաղեր են գրում համաշխարհային։ Բոլոր սպեց ծառայությունները, հատուկ ծառայությունները տարբեր երկրներում վխտում են իրար հետ, ինֆորմացիա են հավաքում իրար հետ, համագործակցում են։ Մեր մոտ հատուկ այդ ծառայությունը զբաղված է քաղաքական կամ տնտեսական հանցագործություն կամ մեղադրանքի համար մարդկանց ձերբակալելու կամ չձերբակալելու։ Ինձ ավելի շատ դա է վրդովվում։ Գիտեք, ամեն ինչում այնքան հեշտ է մեղադրել ղեկավարին, տվյալ դեպքում էլ Նիկոլ Փաշինյանին։ Բայց հարցը ուրիշ տեղ է։ Դուք դատավորներ եք, դուք չունեք կորպորատիվ ձեր բանը, խղճի եւ պարկեշտության արժանապատվության հարցը։ Դուք անվտանգության ծառայողներ եք, դուք չունեք ձեր արժանապատվության հարցը։ Դուք կոչված եք այդ գործերը անելու համար, թե կոչված եք պետության անվտանգությունը ապահովելու համար։ Եթե մարդիկ տեղերում ասեն, որ վայ մեզ ճնշում են եւ անեն վերևից եկած հրամաններ, այդ երկիրը երբեք երկիր չի դառնա։ Միայն ղեկավարներին մի մեղադրեք։ Մեղադրեք նաև այն մարդկանց, որոնք իրանց տեղում, իրանց պարտքը չեն կատարում։ Եվ այդ տեսակետից այնինչ որ անում է Հրայր Թովմասյանը, դա միայն անվտանգության հարցը չի։ Ինքը օրինակ է ծառայում ընդհանրապես համանարական դատարանի դատավորները։ Օրինակ են ծառայում, թե քաղաքացին ինչպիսին պիտի լինի։ Մարդ ոնց պետք է արժանապատիվ կյանքով ապրի։ Եվ այդ օրինակը դպրոցականների համար, երիտասարդների համար շատ ավելի կարևոր է, քան նույնիսկ համանարական դատարանի անկախությունը։ Բայց երբ որ մենք պահանջում ենք հասարակությունից, տեսեք, հիմա անուն են դրել Պողոս կամ ինչու՞ է մեղավոր այդ մարդը քաղաքացին, որը վստահել է, հավատացել է տվյալ
քաղաքական ուժ լինի կամ ընդդիմություն լինի։ Եվ հետո պարզվում է, որ դավաճանել են այդ հեղափոխական գաղափարներին հենց հեղափոխություն անողները։ Ավելին, նման ինֆորմացիաները արդյոք չպետք է դառնա հանրության սեփականություն, որտեղ դուք ասում եք էթիկայի խնդիրը, մյուսը ասում է պետական գաղտնիք։ Հասարակությունը պետք է իմանա, դա ինչ որ մեկի անձնական, այսպես ասած, խնդիրներից ելնելով, միգուցե մեկին, հիմա Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վրեժ խնդրություն է, կամ չգիտեմ, Սերժ Սարգսյանին չի սիրում, կամ մյուսին ինչ գիտեմ ինչ չան, դրանով անձնական հարցերով պայմանավորված հրահանգ է, թե պետության համար կարևորություն ներկայացնող հարց է դա։ Երկու հարցի պատասխան։ Առաջինը, ես որպես քաղաքացի գնացել եմ, քվեարկել եմ ինչ որ մարդու համար կամ ինչ որ կուսակցության համար օրինական ձևով, նրանք եկել են իշխանության, անկախնայից ես կողմ եմ քվեարկել, թե դեմ եմ քվեարկել, ես ենթարկվում եմ այն օրինական պահանջներին, որոնք ներկայացնում է իշխանությունը։ Բայց դա չի նշանակում, որ ես պետք է ենթարկվեմ նաև այն դեպքում, եթե հրահանգը հակասում է օրենքներին կամ հակասում է բարոյական սկզբունքներին։ Ես իրավունք ունեմ չկատարելու այդ դեպքում։ Եվ օրինակը բերեմ Նյուրնբերգյան պրոցեսը, որ այդ հարցի պատասխանը տվեց, որ հրամաններ կատարելով չի միայն, եթե դու հրաման ես կատարում, որը անօրինական է, կամ հակասում է համամարտկային բարոյական սկզբունքներին, դու նույնչապ մեղավոր ես, ինչքան ինչպես հրաման տվողը։ Դա մար այդ տեսակետից չարժի միշտ ծածկա պահկվել այն բանի հետևում, որ ինձ հրաման են տվել, ճնշել են, ես ստիպված արել եմ, չէ։ Եվ երկրորդ հարցը էթիկայի հարցը։ Այնուամենայնիվ ես մարտկային հարաբերությունների ու եւ պետական գործնեության մեջ էթիկայի հարցը գերադասում եմ, քան լրացուցիչ փոքր ինֆորմացիա իմանալու հարցը։ Այդ ինֆորմացիան sense tenens կիմացվի կամ առանց այդ ինֆորմացիայի ել հնարավոր կլինի մի բան անել։ Շատ չխորանամ այդ բանի մեջ, իհարկե ինձ էլ է շատ հետաքրքիր իմանալ, ով ինչի ասել, բայց ասեմ, ես էլ կյանքում, ասենք, այդ 30 տարուց ավել, այնչը շար եղել եմ տարբեր պաշտոնների, բաների, շատ մարդկանց մասին շատ բան գիտեմ, շատ բան կողքովս անցել է, կամ իմ մասին ուրիշներն են իմացել, բայց ես չեմ տեսել, որ էթիկայի խախտում լինի, այսինքն ես ընդդիմադիր եմ եղել, բայց չեմ օգտագործել այն ինֆորմացիան, որ ունեցել եմ, որովհետև դա համարել եմ, որ ճիշտ չի։ Այսինքն պետական գաղտնիքներն ու էթիկայի հարցերի նկատմամբ պետք է լինել զգուշ եւ դիմացիների հետարտասիրությունը բավարարելու համար այդ կարմիր գիծը չանցնել։ Պարոն Մանուկյան, վերջին հարցն էլ, դա երկու հարցը, ԱԺՄ-ն ակտիվ գործունեություն ծավալելու է, թե չէ, որպես կուսակցություն ժամանակ առժամանակ դուք հայտարել եք, հիմա ինչ փուլում է, նաեւ վերնատնով եք դուք բավական ակտիվ։ ԱԺՄ-ից դուրս եկած բեկորներ կան, որոնցից մի բեկորն է, որ բավականին մեծ է ուժեղը, մենք իրար հետ բանակցում ենք, նաև որտեվ ԱԺՄ-ն վերականգնելուց պետք է նաև բեկորները հավաքել նորից, այսինքն հինը վերականգնել, վրեն նորը կառուցել, դա բավականին դժվար process է, եւ ես շատ չէի արագացնում, որպեսզի մի քիչ էйֆորիաները վերանան, որտեվ մեր կուսակցությունը ամենառադիկալ հեղափոխական կուսակցությունն էր իշխանությունների դեմ ուղված, եւ մեր կուսակցությունը անընդհատ բարձրացնում էր կոռուպցիայի հարցը, եւ բնական է, որ մեր շրջանի ժողովրդի մոտ դա շատ մեծ նստվածք է տալ, իրանք հիմա կամաց-կամաց տեսնում են, որ այն ճանապարհով, որը ուրիշները արեցին, ոչ թե մենք, արդյունք չկա, եւ կամաց-կամաց բան են անում, անցնում է իրանց մոտ այդ էйֆորիան։ Հիմա ինձ թվում արդեն դրիվ անցել է, կարելի է հների հետ խոսալ, նորերին է ներգրավել, բայց դա երկար process է։ Իսկ հնարավոր համարում եք սահմանադրական դատարանի եւ սահմանադրության շուրջ այստեղի ունեցող գործընթացների շուրջ լուրջ քաղաքական ընդվզումներ տեղի ունենան արտախորհրդանից դուրս, այսպես ասած, անդիմությունը միավորվի եւ ինչ որ։ Եթե ինձ հարցնեին հիմա ինչ է պետք անել, կուսակցություններ իհարկե պետք են, բայց կուսակցությունների դերակատարումը կլինի ընտրությունների ժամանակ։ Հիմա մենք կանգնած ենք շատ վտանգավոր մի շեմի առջև, որ հեղափոխական իշխանությունը խորացնելով իր հեղափոխական ռիտորիկան եւ այլն շատ վտանգավոր իրավիճակ կարող է ստեղծել մեր պետության համար։
Դրա դեմ պետք է այդ բոլոր կուսակցությունները, բոլոր քաղաքական բաները մի կողմ դնելով իրենց հակասությունները, դիմադրություն ցույց տան այն 5-ը, 6-ը, 7-ը կետերում, որը որտեղ որոնց վտանգ է սպառնում։ Դա մեկը ժողովրդավարության հարցն է, կապված դատարանների անկախության հետ, մեկը Արցախի հարցն է։ Այդպիսի այն օրենքները, որ ասացի, վտանգավոր օրենքները ոնց ունեն, դրանց վերաբերյալ կոնսենսուս, եթե առաջանա եւ նրանք ընդհանուր ճակատ ստեղծեն եւ թույլ չտան իշխանություններին դա անել, կլինի դա ցույցերի միջոցով, կլինի դա պետիցիաների միջոցով, դա ես գտնում եմ, որ դա շատ էական է, միջև կգա այն պահը, որ կամ կլինի ընտրություն, կամ այդ դիմադրության ճակատը կտեսնի, որ այդ իշխանությունը արդեն կորցնում է իր բարոյական իրավունք իշխանություն մնալու, որտեվ չի ենթարկվում այն պահանջներին, որոնք որ համաշխարային են, ազգային են եւ որոնց հետեւը մեծ քաղաքական ուժեր են կանգնած։ Դա ապագան ցույց կտա, բայց հիմա պետք է համախմբվածությունը լինի, որոշակի 5-6 արժեքները թույլ չտալ, որ կորցանվեն։ Իսկ այդ դեպքում իշխանությունը կդիմի այն գործիքին, որի դեմ պայքարում էր, որ ուժայիններ հա ոստիկանական ուժերով ճնշել որևէ ընդվզում, ինչպես եղավ ասենք Իջևանի դեպքում եւ շատ դեպքերում, հա, ինչպես միշտ էլ եղել է։ Միշտ էլ եղել է, բայց այս իշխանությունը, որը հաշվում է, դա եմ ասում, ցույցեր են եղել, հետապնդումներ են եղել, բանդեր են եղել, այս հեղափոխությունը, եթե դու զբաղվում ես հեղափոխ բանով, քաղաքականությամբ, դու պետք է պատրաստ լինես անցնելու այդ ծանր ճանապարհը։ Հասկանում եմ, այս ծանր ճանապարհի մեջ իշխանությունը կանի, այս իշխանությունը կգնա ուժի իր արման, բանդել կա, այս իշխանությունը ուժի իր արման կգնա, ոստիկանական ուժի, բիրտ ուժի իր արման կպահի իշխանությունը։ Նայեք, օրինակ այդ մի 2-3 օր առաջ, որ այդ մի քանի երիտասարդի, որ պարկացրեցին ասֆալտին, չէ՞, այո, դա օրինակ իշխանության չարաշահում էր, որովհետև իհարկե դա օրինակ ասած, որ ոստիկանությունը ինքնագլուխ է արել այդ դեպքում, չէ, իր իսկապես ոստիկանությունը լեգիտիմ իրավունք ունի բռնության դիմելու օրենքի շրջանակում, եթե իմանում է, որ դիմացինի, բայց ցուցադրական այնպես կատարվեց, վերցրեցին, տարան Ռուբենին 3 Հայրապետյան Ռուբենին 3 ժամ պահեցի դառնաց հարցակննելու, մեկին տարան, մեկենան չխուզարկեցին, այսինքն դա նշանակեց, որ մեղադրանքները շինցու էին, պետք էր ուղղակի այդ մարդկանց ստորացնել եւ վախացնել, դա նշանակում է իշխանության չարաշահում, գոնե ձևի համար փորձեին ինչ որ բաներ պարզել, որ գոնե մարդիկ մտածեն, որ կարող է մարդիկ սխալվել են, բան, բայց շատ ակնհայտ ձևով ցույց տվեցին, որ դա անում են միայն ստորացնելու եւ վախացնելու համար, ուրիշ ոչ բանի համար։ Դա նշանակում է, որ այդ բանը, այդ ուժի կիրառումը լեգիտիմ չէ։ Եվ եթե իշխանություններին լեգիտիմ իրավունք է տրված ուժի կիրառման, բայց դա չի նշանակում, որ ցանկացած դեպքում ինքը իրավունք ունի։ Եվ եթե լուրջ ընդվզում լինի հասարակության լայն շերտերի կողմից, բողոքի ցանկացային ցույցեր լինեն, իշխանությունը կդիմի այդ բիրտ գործիքին։ Բարշի, նույնիսկ ինքը ասեց, կապանում ուրիշ նախադասությունով ասեց, ոնց է հայտարարվելու։ Հայտարարվելու է, որ հին կոռուպացված սև ուժերը ձգտում են ռևանշի, գալիս են, որ ձեզ թալանեն ժողովուրդ, բանը վերցնեն, եւ մենք հանուն մեր ազգի, հանուն մեր պայծառ երկրի պետք է գնանք դրա դեմ կիրառենք ամեն ինչ, ինչ որ հնարավոր է։ Այդ այնքան պարզ է դա արվում, ուղղակի դիմացիները պետք է ապուշչելեն, հասկանան ինչ ինչոց է։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, բավական բաց զրույցի համար, կարծում եմ բավական բաց էր հասարակությունը այնուամենայնիվ թվում է, թե պասիվ հետևում է, բայց Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի անկումը այլ բանի մասին է ասում, որ մարդիկ ի վերջո հասկանում եւ վերագնահատում են տեղի ունեցածը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարգելի ռուստադիտող, կհանդիպենք հաջորդ թողարկման ընթացքում։ Բարի գիշեր։